Երանի ողորմածներին, քանի որ նրանք ողորմություն պիտի գտնեն։ Ես կարծում եմ, որ մենք լինում ենք ողորմած այն ժամանակ, երբ գիտակցում ենք, որ ինքներս սխալական, տկար մարդիկ ենք, կարող ենք մեղանչել, կարող ենք անկումներ ունենալ։ Ու երբ որ մենք գիտակցում ենք, որ մենք թույլ ենք ու մենք կարիք ունենք ողորմության, մենք մեր դիմացինին, մեր կողքինին այդ աչքով ենք նայում, որ նա էլ է մեր պես սխալական մարդ ու չենք կամենում արդարացի հատուցում գործել դիմացինի վարքի պատճառով, այլ վերաբերվում ենք մեծահոգի, ներողամիտ եւ առաջ ենք անցնում ներելով եւ չենք պահանջում արդարացի դատ ու հատուցում։ Ու երբ որ այդպես ենք վարվում ու ողորմած ենք ու կարեկից ենք դիմացինին, Աստված ասում է. «Դու էլ ողորմություն կգտնես, քեզ էլ ողորմությունը բաժին կհասնի»։